Բարի երեկո, դուք դիտում եք օրլրատվական ծրագրի հիմնական թողարկումը։ Այսօր նշում ենք հայոց բանակի օրը Արցախում, նաև հայրենյաց պաշտպանի օրը։ 29 տարի առաջ, այսօրը 1992 թվականի հունվարի 28-ին ընդունվեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության վերաբերյալ պատմական որոշումը, որով և ազդարարվեց հայոց ազգային բանակի ստեղծումը։ 2021 թվականի հունվարի 28-ը հպարտության խոնարհումի ցավի մի ամբողջ խորհուրդ ունի իր մեջ։ Հայաստանում, Սփյուռքում և Արցախում հիշում ենք հանուն հերինքի մատիրոսվածներին, երախտապարտ ենք նաև նրանց, ովքեր զենքը ձեռքին այսօր էլ շարունակում են պաշտպանել հայրենիքը։ Արցախում այսօր չկան նախորդ տարիների տոնական գույներն ու տրամադրությունը։ Անփոփոխ հպարտությամբ, բայց խոնարհումով Մարտիկ Արավոտյան հավաքվել են Ստեփանակերտի Սուրբ Աստվածամոր Հովանի մարտաճարում։ Եկել են մասնակցելու հոգեհանգստյան կարգին, որը նվիրված էր հայրենիքի ազատության համար բոլոր ժամանակներում զոհված հայրենիքի հիշատակի ոգեկոչմանը։ Այսօր մենք կրկին համախմբվել ենք այստեղ սրբազան այս տաճարի գավառների ներքո աղոթելու մեր բանակի համար։ Շնորհավորելու միմյանց, որ ունեցել ենք այսպիսի բանակ, և ունենք այսպիսի բանակ, որ առ այսօր պաշտպանում է մեզ, մեր գոյությունը, մեր արժանապատվությունը և մեր ապագան։ Արարողակարգից հետո հոգևորականների հետ միասին մարդկանց հոց բազմությունը շարժվում է դեպի Ստեփանակերտի եղբայրական գերեզմանոց։ Այնտեղ նրանք են, ովքեր հանուն խաղաղ առավոտների չեն խնայել ամենաթանկը, կյանքը։ Ես փառք ու պատիվ եմ տալիս բոլոր այն զինվորներին, որոնք այսօր կենթանի են, կանգնած են դիրքերում, պահպանում են մեր սահմանները, և գլուխ եմ խոնարհում բոլոր այն նահատակների առաջ, որոնք զոհվեցին, նրանց կյանքի շնորհիվ այսօր մենք ապրում ենք։ Ստեփանակերտի եղբայրական գերեզմանոցում հավաքվածներն անկեղծանում են։ 44-օրյա պատերազմից հետո տոները նախկին կարգով ու շուքով նշելու տրամադրություն չկա, բայց հավատում են, որ հաղթանակներ կան առջևում։ Այսօր անցածը վերլուծելու, կորցրածը գնահատելու, ունեցածը արժևորելու ժամանակներ են։ Մենք տեսնում ենք ապագա հաղթանակները, որը այսօր է դրվել իրենց ազատության զոհասեղանին դրած իրենց կյանքի շնորհիվ։ Փառք մեր բանակին, փառք մեր ժողովրդին, փառք ապագա մեր հաղթանակներին։ Մենք պետք է նորից հաստատենք մեր կամքը, նորից վերականգնենք այն իրավունքը, որը տրված է Աստծուց, ապրենք այս սրբազան հողում։ Մենք պարտավոր ենք շարունակել այն, ինչ թողել է կեսատ։ Հերթափոխի պատրաստ ծերունդը հող հայրենին պաշտպանելու կամք և վճռականություն ունի։ Վտանգի դեպքում պատրաստ են զենք վերցնել, խաղաղության պայմաններում լինել արժանապատիվ քաղաքացի։ Մեր ծերունդները պետք է ծառայեն հայրենիքին, մեր ապագա մեր ծերունդները մենք պետք է մի անգամ ծնկի բերենք թշնամուն, պետք է չերազենք, պետք է գործենք, որ մեր կործած հողերը ետ բերենք։ Սա մեր հայրենիքն է և մենք պարտավոր ենք պահել մեր հայրենիքը։ Եվ այստեղ նաև տեղին է հիշել Ռաֆու խոսքերը, որ հայ ազգը դահիդրա է, և նրա ամեն մի կտրված գլխից ավելի նորը կբուսնի և ավելի զորեղ կլինի։ Այսօր ցանկություններով նույնն են արցախցիները, մեծ թե մանուկ, տղամարդ թե կին, բոլորն էլ այլևս պատերազմ չտեսնելու հույս ունեն, նրանք լավ գիտեն հաղթանակի ու խաղաղության գինը։ Հայոց բանակը միշտ էր կարևոր դեր է ունեցել հայոց աշխարհի համար, ինձ թվում է բոլոր պարտություններից հետո միշտ էլ հաջորդում են հաղթանակները, և մենք մեծ ոգով և եռանդով սպասում ենք գալիք հաղթանակների։ Ցանկանում ենք, որպեսզի այլևս պատերազմ չլինի, մենք հույս ունենք, որ նորից կհաղթենք, և այս պարտությանը կհաջորդի նաև հաղթանակը, և մեր տարածքները նորից ետ կտան մեզ։ Հայոց բանակի կազմավորման հայրենյաց պաշտպանի օրվա նվիրված քայլերթի յուրաքանչյուր մասնակցի համար վերջին պատերազմն առանձնահատուկ տեղ ու բովանդակություն ունի։ Եղբայրական գերեզմանոցում մեծ հայրենականի և 90-ականների հերոսների շիրիմների կողքին նոր ու չավարտվող շարքերով 44-օրյա պատերազմում ընկած տղաների գերեզմաններն են։ Նկարներից ապրողներին նայող տղաներն անմահացել են հաղթանակի հավատը սրտում։ Այսօր նրանց հիշատակը ոգեկոչողները հաղթանակը տուն բերելու պարտք ունեն։ Փառք ու պատիվ բոլոր նրանց, ովքեր իրենց կյանքերը չխնայեցին հանուն մեր երկրի ազատության, անկախության, փառք ու պատիվ բոլոր այդ տղաների, ծնողների։ Ես ուզում եմ խոնարհվեմ մեր հաղթանակած բանակի զինվորների առջև, շնորհավոր տոնդ, զինվոր, թող այլևս դու երբեք պարտություն չտեսնես։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան, օրը։
Հայրենիաց պաշտպանի այս սուրբորը ես գլուխ եմ խոնարում հանուն հայրենիքի պաշտպանության իրենց կյանքը զոհաբերած մեր հերոս նահատակների Սուրբ Հիշատակի առջև, նրանց ծնողների, զավակների, կանանց, հարազատների, մեր ողջ ժողովրդի առջև։ Կորուստը բոլորինս է, ցավը նույնպես, թանկո անդառնալի կորուստի ցավն անսահման խորն է ու անամոք։ Օրվա կապակցությամբ գրել է նախագահ Արայիկ Հարությունյանը։ Նա շնորհակալություն և երախտագիտություն է հայտնել պաշտպանության բանակի բոլոր զինվորներին, սպաներին, աշխարհազորայիններին, կամավորականներին, ովքեր օրհասական պային հայրենիքի շահը վեր են դասել ամեն ինչից քաջաբար ու անվեհեր կանգնելով մահվան դեմ հանդիման։ Նման անձնորացու հայրենասեր անհատների շնորհիվ է հարատևում ազգը կերտվում, պատմությունն ու ապագան, գրել է նախագահը, մաղթելով, որ այսուհետ մեր հայրենիաց պաշտպանը իր վեհ առաքելությունը իրականացնի միայն ու միայն անվտանգ պայմաններում և բոլորիս ջանքերը ծառայեն մեր նահատակ եղբայրների կիսաթողած գործի շարունակմանը, հայ ժողովրդի վերքերի բուժմանը, հայրենիքի շնացմանն ու զորացմանը։ Նախագահ Արայիկ Հարությունյանը Հայաստանի Հանրապետության Վեդի քաղաքում 3 մասնակցել է Արցախյան պատերազմերում զոհվածների հիշատակին կանգնեցված հուշարձանի բացման հանդիսավոր արարողությանը։ Արցախի նախագահի հրամանագրով փոխգնդապետ Դավիթ Ղազարյանը հետ մահու Արցախի հերոսի կոչմանն էր արժանացել։ Ոսկե արծիվ շքանշանը նախագահը 3 հանձնել է հերոսի հարազատներին։ Նախագահի մեկ այլ հրամանագրի համաձայն Արցախի հերոսի բարձրագույն կոչմանն է արժանացել հակառակորդի 10 տանկ խոցած սերժանտ Էդգար Մարկոսյանը։ Ղազարյանների ընտանիքում խնամքով են պահում Դավթի իրերը, իսկ հեռադիտակը, դանակն ու ռադիոկապի սարքը վերջինն են, որ մնացել են զոհված փոխգնդապետից։ Վիրավոր վիճակում ինքը սրանով հրահանգներ ա տվել, տես ինչ ա կատարվել իր հետ, ինչ ա կատարվել իր ձեռքին, իր դանակն ա մարտական։ Գումարտակի հրամանատար Դավիթ Ղազարյանը ոչինչ չի խնայել Արցախի ազատության համար։ Սեպտեմբերի 27-ին շտապել է զորամաս և անմահացել հայրենիքի ազատության ճանապարհին։ Ինքը տաններ այդ օրը Կիրակի օր առավոտ, որ սկսեց արդեն պայթյունները լսվել, շուտ զանգեց պապային ու ինքը կիսահակնվել տանից դուրս եկավ։ Իջանք նկուղ սպասում էինք պապային։ Այդ ընթացքում, որ մենք հադրութում էինք, ես ու երեխեքը, ամեն հադրութի վրա կրակելուց հետո զանգում էր, հարցնում էր, ոնց է կոչեք, վախեցել, ասում էի չէ, ասում էր, թե չվախենակ, ամեն շլավ ալնելու, ծիծաղում էր։ Արարատի մարզի Վեդի քաղաքից էր Դավիթ Ղազարյանը, նրա սխրանքների մասին համակաղաքացիներին պատմել է Արայիկ Հարությունյանը։ Արցախի նախագահի հրամանագրով Դավիթ Ղազարյանն արժանացել է Արցախի հերոս բարձրագույն կոչման։ Հայրենիքի պաշտպանության ու անվտանգության ապահովման գործում Արցախի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների ցուցաբերած քաջության ու ազնական արիության համար Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի 38401 զորամասի 5-րդ հրաձգային գումարտակի հրամանատար փոխգնդապետ Դավիթ Վանիկի Ղազարյանին հետ մահու շնորհել Արցախի հերոս բարձրագույն կոչում, հանձնելով ոսկե արծիվ շքանշան։ Հակառակորդի 10 տանկ խոցած սերժանտ Էդգար Մարկոսյանն Արցախի կենթանի հերոսներից է, ծանր վիրավորումից հետո կազդուրվում է։ Արցախի Հանրապետությանը մատուցած բացառիկ ծառայությունների ցուցաբերած քաջության ու ազնական արիության համար Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի 47455 զորամասի Կորնետ հակատանկային մարտկոցվի հաշվարկի հրամանատար Սերժանտ Էդգար Էդվարդի Մարկոսյանին շնորհել Արցախի հերոս բարձրագույն կոչում, հանձնելով ոսկե արծիվ սքանշանը։ Թալիսի ուղությունում ընդամենը մի քանի օրվա ընթացքում խոցել է հակառակորդի 10 զինտեխնիկա։ Եվ այդ օրերին ստացել է նաև ծանր վնասվածք, որ դեռ երկար պիտի առողջությունը կազդուրի, և նշեմ, որ նաև ունեցել է փայլուն ծառայություն գերազանցիկ բոլոր ուղություններում։ Ուզում եմ խոնարհել Էդգար ջան, եւ այս պարգևը հաղորդել քեզ։ Բրավո ախպերը։ Վեդիում կայացած հիշատակի միջոցառմանը նախագահ Արայիկ Հարությունյանը ծաղիկներ է խոնարհել Արցախյան պատերազմներում զոհվածների հիշատակին կանգնեցված հուշարձանին։ Արցախը հիշում է բոլորին։ Նարեկ Սահակյան, օր։ Բանակի օրվա արդի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի և անվտանգության խորհրդի անդամների հետ միասին այցելել է Եռաբլուր զինվորական Պանթեոն հարգանքի տուրք, մատուցելու իրենց կյանքը հայրենիքի անկախության համար զոհաբերած
հայորդիների հիշատակին։ Վարչապետը ծաղիկներ է դրել Արցախյան պատերազմի հերոսների Սպարապետ Վազգեն Սարգսյանի, Անդրանիկ Օզանյանի շիրիմներին և ծաղկեպստակ զոհված ազատամարտիկների հիշատակը հավերժացնող հուշահամալիրին։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը բանակի օրվա Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 29-րդ տարեդարձի կապակցությամբ այցելել է Պաշտպանության նախարարություն, որտեղ հանդիպել է զինված ուժերի բարձրագույն սպայակազմին։ Հանդիպման մասնակիցները նախ 1 րոպե լռությամբ հարգել են իրենց կյանքը հանուն հայրենիքի զոհաբերած զինծառայողների, կամավորների, ազատամարտիկների հիշատակը։ Այնուհետև վարչապետ Փաշինյանը հանդես է եկել շնորհավորական խոսքով։ Բանակ գեներալներ եւ սպաներ, հարգելի ներկաներ, մի բան ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետության Արցախի հայ ժողովրդի անվտանգությունը, ինչպես նախկինում, այսօր էլ շարունակում է մնալ բացարձակ առաջնահերթություն, եւ որ այդ անվտանգության ապահովման թիվ 1 գործիքը Հայաստանի բանակն է, Հայաստանի զինված ուժերը։ Հայոց բանակի օրվա արթիվ ուղերձներ են հղել Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, ամենայն հայոց կաթողիկոսը։ Այսօր առավել քան երբևէ մեր միտքն ու գործը պետք է ծառայեցնենք նախ եւ առաջ մեր բանակի հզորացմանը, լինենք մեր բանակի կողքին։ Անհրաժեշտ են ծրագրային եւ հայեցակարգային մոտեցումներ, արմատական քայլեր վերակազմավորումից մինչեւ վերազինում, հաշվի առնելով ժամանակակից ռազմարվեստի եւ տեխնոլոգիաների զարգացման, ինչպես նաեւ աշխարհաքաղաքական միտումները։ Գրել է նախագահ Արմեն Սարգսյանը, շեշտելով, որ անգամ ամենաժամանակակից զենքը չի կարող հանգեցնել ցանկալի արդյունքի, եթե խիզախություն չունենանք ընդունել կատարված սխալներն ու պատրաստ լինել հիմնարար փոփոխությունների։ Եթե չվերականգնենք սպայի պատիվը, հարգանքը զինվորական ծառայության հանդեպ, եթե չունենանք ծրագիր և այն իրականացնելու կամք, եթե արտաքին թշնամուն թողած չդադարենք թշնամի փնտրել միմյանց մեջ, եթե համերաշխ ու համախմբված չլինենք որպես պետություն և հասարակություն, որպես մեկ ազգ Հայաստանում, Արցախում և Սփյուռքում։ Հայաստանի Հանրապետության բանակի օրվա արթիվ ամենայն հայոց կաթողիկոսը իր ուղերձում նշել է, որ այս տարի բանակի տոնը դիմավորում ենք պատերազմի ողբերգական հետևանքների ցավը մեր հոգում։ Ստեղծված նոր մարտահրավերներին ընդառաջ հավատում ենք աշխարհասփյուռ ազգս հայոց առաստված ապավինությամբ և մեր անցյալի հաղթանակների ոգով պիտի կերտի նոր հաջողություններ ու ձեռբերումներ, վերականգնի բարոր ու շեն կյանքը Արցախում և Հայաստանում, նաև ի պանծացումն հանուն հայրենիաց զոհված մեր զավակների խնկելի հիշատակի, ասվում է ամենայն հայոց կաթողիկոսի ուղերձում։ Երկրորդ աշխարհամարտում Արցախյան ազատամարտում ապրիլյան ու վերջին պատերազմում իրենց կյանքը զոհաբերած հայորդիների շիրիմներին այսօր Ստեփանակերտի հուշահամալիրում ծաղիկներ են խոնարել նաև Արցախի բարձրաստիճան պաշտոնյաները։ Հայ զինվորը հավատարիմ մեր անվտանգության, մեր հայրենիքի պաշտպանի իր կոչմանը, կանգնած է թշնամու դեմ հանդիման։ Հետ պատերազմական բարձրազմակաղաքական իրավիճակում հայոց բանակն է պաշտպանում ապագայի հանդեպ հավատը։ Այո, հասկանալի է, ունեցել ենք սխալներ և այդ սխալների պատճառով այս փուլում կարող ենք ասել, որ պարտություն ենք կրել։ Պարտություն ենք կրել մենք, մեր ժողովուրդը, մեր երկիրը, բայց չի պարտվել մեր բանակը։ Մեր բանակը արել է առավելագույնը, մեր նահատակները հաղթանակ են տարել։ Եվ այսօր մենք պետք է հասկանանք, որ այս պատերազմը, ինչպես որ մեծ հսկայական հարված հասցրեց մեզ, միաժամանակ նաև ցույց տվեց մեր սխալները, մեր թույլ տեղերը, մեր բազմաթիվ պատրանքների միֆերի դատարկ լինելը։ Պարտավոր ենք ուղղել մեր սխալները, լցվել նոր ուժով ու ավյունով, որպեսզի առաջ շարժվելու հնարավորություն ունենանք։ Յուրաքանչյուր մարդ, առավել ևս նրանք, ովքեր պատասխանատու պաշտոններ են զբաղեցնում, պետք է պարբերաբար այցելեն այս սրբավայրը, որից հետո որոշին իրենց քայլերի ուղղությունը։ Սա Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանի տեսակետն է։ Մեր ժողովուրդը պարզապես պարտավոր է ապաքինվել այս վերքերից, այս հարվածներից, որովհետև սուրբ հող է, և այս հողում ամփոփված են մեր հերոսները։ Հետևաբար իսկապես անելիքները շատ են, ծանր և դժվար են, բայց միանգամայն իրականանալի։ Հավատք պետք է ունենանք ամուր, պետք է մաքրություն ունենանք, ապաքինվենք, մաքարենք և
Եթե այս ամենը անենք, ապա կկարողանանք մեր հայրենիքի պաշտպանությունը հասցնենք ցանկալի մակարդակի։ Մենք ընկճվելու իրավունք չունենք, պարզապես ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Բաղոնցի համոզմունքն է, չպետք է ենթարկվել նաև այն ճնշումներին, որ կամ մեր ազգի հանդեպ, և հստակ գիտակցելը պետք, որ մեր ազգի ապագան կապված է լինելու հզոր բանակի հետ։ Հզոր բանակ ունենալու նպատակով մենք պետք է ամեն ինչ ազնական, ընդհանուր, հանրային, ամեն ինչ դնենք մեր հնարավորությունը օգտագործենք, որպեսզի ունենանք հզոր բանակ, որպեսզի մեզ հարգեն որպես մի պետություն, մի ազգ, որը ի վիճակի է պաշտպանել և իր արդեն իսկ սրբացած հողը, հայրենիքը և պաշտպանել մեր ազգը ցանկացած ոտնձգություններից։ Պատերազմը լինելու է, թե չէ, մենք պետք է պատրաստ լինենք դրան առավել քան երբևէ, գուրգուրելով, փայփայելով մեր բանակը, տալով նրան առավելագույնս, օտարները ոչ թե մեզ, այլ իրենց շահն են պաշտպանելու, դա է ապացուցում պատմությունը։ Մեր խնդիրները մենք ենք լուծելու, մեր խնդիրները լուծելու է մեր բանակը։ Այդ դեպքում է միայն, որ մեր թշնամիները վախենալու են մեզանից և այդ պատերազմը հեռանալու է մեզանից, իսկ մեր բարեկամները մեզ հարգելու են և իրոք դաշնակիցներ և բարեկամներ են լինելու։ Հետևաբար, համաձայն Սուրբ գրքի խոսքի, մենք անգամ պետք է պատրաստ լինենք վաճառելու մեր հագուստները և զենք գնելու, զինվելու, ազգովի բանակի վերածվելու։ Շնորհավորում եմ մեր բանակին, մեր ողջ ժողովրդին և մաղթում ենք, որ այս Աստված ուժ կարողություն տա մեզ շարունակելու մեր այս պայքարը։ Արցախում վստահ են, հունվարի 28-ը պետք է դառնա նաև ազգային նոր վերածննդի, ազգային հույսերի պաշտպանման տոն, նաև հանուն նրանց, ովքեր հայրենիաց սերը վերդասեցին կյանքից։ Գենադի Երեմյան, Հովիկ Արաքելյան, օր։ Հայրենիաց պաշտպանի օրը յուրօրինակ նախաձեռնությամբ է նշանավորել մի խումբ երիտասարդներ։ Ռազմական գործողություններից հետո առաջին անգամ մակրման աշխատանքներ են կատարվել Շուշիի տանկ հուշարձանում։ Նախաձեռնության հեղինակները ՀՅԴ Արցախի երիտասարդական միության անդամներն են։ Պայմանավորվել են ավելի հաճախ լինել հաղթանակի հուշարձանում և այն փայփայել Շուշիում կրկին լինելու հույսի պես։ Շուշիի տանկով շարձան երիտասարդներն այցելել են հայրենիքի պաշտպանի օրվա առիթով։ Տեսել են, որ պատերազմից հետո այստեղ հոգատար ձեռքի պակաս է զգացվում, մի մասը մնացել, մյուսները Ստեփանակերտից գործիքներ են հասցրել։ Այսօր այցելելով տեսանք այսպիսի պատերազմից հետո այսպիսի իրավիճակ էր, մի քիչ ավերված էր, և որոշեցինք հենց այսօր էլ կազմակերպել այստեղի մաքրությունը և կարգի բերել տեղանք։ Փոքր կազմով, բայց ով ինչով կարող է, կարևորը, որ հաղթանակը խորհրդանշող հուշարձանը մաքուր լինի, ասում են հայ հեղափոխական դաշնակցության Արցախի երիտասարդական միության անդամները, փայփայում են տանկ հուշարձանը, որ չմարի տոնը կրկին Շուշիում նշելու հույսը։ Մենք շարունակելու ենք պայքարել մեր ազատության և հայրենիքի փրկության համար, և ամեն չնչին գործ հասցնելու է դրան։ Ռազմական գործողությունների հետքեր կան հուշարձան դարձած տանկի վրա, մի քիչ վնասվել, բայց կրկին կանգուն է, կարևորը եռագույնը կա։ Պետք է ինքներս մեր մեջ ուժ գտնենք և վերագտնենք մեզ, որովհետև սերուններին դեռևս կարծում եմ պետք է դաստիարակենք հաղթանակի ոգով, որպեսզի հետագայում կարողանանք մեր ապագան գերտենք։ Պատերազմից հետո ավելի հոգատար կլինեն ունեցածի նկատմամբ, երիտասարդները որոշել են հաճախ լինել տանկ հուշարձանում։ Նարեկ Սահակյան, Արտավազդ Գրիգորյան, օր։ Ռուսական կողմի միջնորդությամբ, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ջանքերի արդյունքում հայրենիք են վերադառնում 5 գերիներ։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Տիգրան Ավինյանը։ Այսօր նաև գերության մեջ գտնվող մեր 62 զինծառայողներ հեռախոսակապով զրուցել են իրենց հրազատների հետ, գրել է Ավինյանը։ Ըստ տեղեկությունների, գերիները հիմնականում Շիրակի մարզից են։ Հունվարի 27-ին իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում Արցախի ներքին գործերի նախարարության փրկարարական ջոկատները հայտնաբերել են ևս 3 աճյուն, 2-ը Մարտունում, 1-ը Ջրական Ջաբրայելի շրջանում։ Նախնական տվյալներով զոհվածները ռազմագործողությունների մասնակիցներ են։ Որոնողական աշխատանքները այսօր ընթացել են Ջրականի և Հադրութի շրջաններում։ Կալիֆոռնիա նահանգից ընտրված ԱՄՆ-կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Դեյվիդ Վալադաուն դարձել է ԱՄՆ-կոնգրեսի հայկական հանձնախմբի նոր համանախագահը։ Այս մասին հայտնում է Ամերիկայի հայտատի հանձնախումբը։ Կոնգրեսի երկկուսակցական հանձնախմբում են մոտ 100 օրենսդիրներ, իսկ դրա համանախագահներն են Ֆրանկ Փալոնեն, Գաս Բլիրակիսը, Ջեքիս Պիերը և Ադամ Շիֆը։
Ամերիկայի հայդատի հանձնախումբը ողջունում է կապիտոլիումի Հայաստանի եւ Արցախի շահերի երկարամյա պաշտպան Դեյվիդ Վալադաուի նշանակումը, հայտարարել է հայդատի հանձնախմբի նախագահ Ռաֆի Համբարյանը։ 2-ից հունվարի 30-ին Մոսկվայում հանդիպելու են Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետները։ Տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապեր ապաշրջափակելու համար պետք է ձևավորվի փոխվստահության մթնոլորտ և լուծվի ամենակարևոր անվտանգության խնդիրը։ Մոսկվա մեկնելու նախաշեմին այսօր հայտարարել է Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Երակոմ ձևաչափով աշխատանքային խումբ ձևավորելու մասին որոշումը կայացվեց հունվարի 11-ին, երբ 44 օրյա պատերազմից հետո առաջին անգամ Մոսկվայում հանդիպեցին 3 երկրի ղեկավարները։ Շուրջ 4 ժամ տևած քննարկման արդյունքում Փաշինյանը, Ալիևն ու Պուտինը համատեղ հայտարարությամբ ֆիքսեցին երկաթուղային և ճանապարհային հաղորդակցությունները ապաշրջափակելու, տնտեսական կապերը զարգացնելու քայլերի հաջորդականությունը։ Ըստ փաստաթղթի 4-րդ կետի փոխվարչապետներից կազմված խումբը մինչև մարտի 1-ը պետք է հաստատման ներկայացնի Ադրբեջանից Հայաստանի տարածքով և հակառակ ուղղությամբ միջազգային փոխադրումներ իրականացնելու դրանց անվտանգության ապահովման համար անհրաժեշտ ենթակառուցվածքների վերականգնման, կառուցման ցանկն ու ժամանակացույցը։ Փոխվստահության մեխանիզմների ապահովման հետ Երևանի համար առաջնային է մնում նաև Արցախի կարգավիճակի հստակեցումը։ Այսօր Եռաբլուրում նշել է Հայաստանի Հանրապետության արտգործնախարարը և հիշեցրել, որ առաջիկայում սպասվում է համանախագահների այցը տարածաշրջան։ Ժամկետը դեռ հստակ չէ։ Պատերազմից հետո հանրությունը ավելի զգայուն է ցանկացած տեղեկատվական գրոհի հանդեպ։ Այդպիսի մի գրոհ էլ 3 Ստեփանակերտում և սոցիալական ցանցերում տարածված լուրներ, իբր ադրբեջանցները բնակություն են հաստատելու քաղաքի երկու թաղամասում՝ Աջափնյակում և Կրկժանում։ Արցախի նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչության պետ Վահրամ Պողոսյանն արդեն հերքել է այդ խոսակցությունները։ Այսօր մեր թղթակցեց զրույցում նա անդրադարձել է նաև նախագահ Ռայք Հարությունյանի առջևում դժվար որոշումներն ձևակերպմանը, որը տարբեր մեկնաբանությունների տեղիք է տվել։ Հանրապետության նախագահի դժվար որոշումներ արտահայտությունը Վահրամ Պողոսյանի մեկնաբանությամբ վերաբերում է այն հարաբերություններին, որոնք պետք է կառուցվեն ապագայում։ Հաշվի առնելով այն ճանապարհը, այն փորձությունները, որ մենք անցել ենք, միանշանակ պետք է ունենա հանրության աջակցությունը, վստահությունը։ Խոսքս դրան է վերաբերել, իհարկե դրանք ծանրագույն որոշումներին, որովհետև ճշնամու հետ գնալ խաղաղ հարաբերությունների կառուցման միանշանակ պետք է իշխանություն ունենա հանրության աջակցությունը։ Առաջնային հարցերից են երկրի կարգավիճակն ու անվտանգությունը։ Կարգավիճակը Մինսկի խմբի շրջանակներում քննարկումների առարկա է, բայց Արցախի իշխանությունը բացառում է Ադրբեջանի կազմում որևէ կարգավիճակ։ Հանրապետության միջազգային ճանաչումը մնում է օրակարգում։ Իշխանություններն անելու են ամեն ինչ կյանքը բնականոն հուն բերելու, քաղաքացիների անվտանգությունն ապահովելու համար, որպեսզի արցախցին ապրի իր հայրենիքում։ Բացի ռուս խաղապահ զորակազմից, ամեն ինչ արվում է, որպեսզի անվտանգային ավելի մեծ երաշխիքներ ստեղծվեն, մասնավորապես քայլեր կսկսվեն պրոֆեսիոնալ բանակ ստեղծելու, որը ապահովելու է մեր ժողովրդի անվտանգությունը։ Բացի դրանից նախատեսում են ստեղծել ուժային այլ ստորաբաժանումներ, որոնք որ պաշտպանության բանակի ռուս զորակազմի հետ միասին ավելի են ապահովելու մեր ժողովրդի անվտանգությունը։ Պատերազմից հետո հոգեբանական և սոցիալական ծանր դրության մեջ հայտնված և ապագային միտված մի շարք հարցերի անորոշության մեջ ապրող հանրությունում խուճապային տրամադրությունները հեշտ է բորբոքելը։ Գույներն ավելի են խտանում, երբ հանրությանն են մատուցվում իրականության հետ աղերս չունեցող լուրեր։ Անընդունելի է, որ նման տեղեկատվական հոսքեր են խրախոսում տարբեր ուժերի կողմից, իհարկե մենք չենք բացառում նաև, որ դա կարող է լինել հրահարված ադրբեջանական հատուկ ծառայությունների կողմից, բայց ամեն դեպքում կա տպավորություն, որ ինչ որ ուժեր փորձում են հասարակության մեջ խուճապ մտցնել նման տեղեկություններ տարածելով, որ իբրև ադրբեջանցի փախստականներ են վերադառնալու, կոնկրետ տարածքներ են նշում, որ գալու են այդտեղ բնակվեն։ Այն մեդիա տերորը, որ այսօր իրականացվում է Հայաստանի Հանրապետությունում, այն թույլատրելի է ուղղակի, որ որոշ ուժերի միջոցով փորձ է կատարվում ներմուծել ճակերտավոր Արցախ և Արցախի առանց այն էլ զրկանքներ կրած ժողովրդին, տարապանքներ կրած ժողովրդին նորից փորձել խաթարել նրա առօրյան, նրա հանգիստը և ամենատարբեր վտանգավոր տրամադրությունները սերմանա ժողովրդի մեջ։ Վերջինապատեղեկատվությունը, որը շրջանառվում է Երևանից, վերաբերում է Կրկժան և Աջափնյակ թաղամասերում ադրբեջանցների հնարավոր բնակեցմանը։ Սոցցանցերում շրջանառվող տեղամասերին
կոնկրետ Աչափնյակին, Կրկրժանին, Իվանյանին եւ այլ բնակավայրերին, որտեղի փրեֆ նախատեսում են ադրբեջանացի փախստականների վերադարձ, նշեմ, որ ոչ միայն չեն նախատեսում եւ բացառված են, այլեւ այդ տարածքներում մենք նախատեսում ենք քաղաքաշինական զարգացման նոր ծրագրեր։ Աչափնյակ թաղամասում արդեն սկսվել է կոյուղու շինարարությունը։ Կրկրժանում լայն թափով վերականգնվում են վնասված բնակարանները, նախատեսվում են արագ կառուցվող տներ անօթևան ընտանիքների համար։ Գոհար Ռուստամյան, Հովիկ Արաքելյան, օր։ Եվ վերջում իրական սպառնալիքի մասին, որը շարունակում է մեր կողքին մնալ։ Առողջապահության նախարարությունից հայտնում են, որ 3 կատարվել է 54 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 8 նոր դեպք։ Վարակակիրները նախկինում հաստատված տարբեր օջախների կոնտակտավորներ են։ Արցախում ընդհանուր առմամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2318 դեպք, որոնցից 31-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին ստացիոնար բուժում է ստանում 29 վարակակիր, իսկ թեթև ձևերը ամբուլատոր բուժում են ստանում տնային պայմաններում։ Ընդհանուր առմամբ կատարվել է 19157 թեստավորում։ Այսքանը եղեք առողջ և բարի գիշեր։